Այս իշխանությունները իրենց տեր են համարում Թուրքիային, Էրդողանին եւ չեն ուզում նրանց ջղայնացնել, նրանց նյարդայնացնել։ Այս տարածաշրջանում փաստորեն աշխարհաքաղաքական անկայուն այս իրավիճակում նրանք տիրոջ փնտրտուքի մեջ են եւ իրենց կարծիքով լավագույն տերը իրենց կարող է լինել Թուրքիայի գործող իշխանությունները Էրդողանի գլխավորությամբ, եւ դրանով է պայմանավորված, որ հայոց ցեղասպանության հարցում չկան առաջվա գնահատականները, չի երևում Հայաստանի հանձնառությունը, չկան Սփյուռքի հետ կապերը, հարաբերությունները եւ Հայաստանի արտաքին քաղաքականությունը եւ արտաքին քաղաքականության այդ կարևոր բաղադրիչներից մեկը տարվում է այնպես, ինչպես որ Անկարայից թելադրվում է պարզապես մոռացության տալ։